Gelapi վերլուծաբանները փորձել են հասկանալ, թե ինչ փոփոխությունների են ենթարկվել այդ տեսակետները եւ որքան են մեծացել առաջարկած լուծումներին դեմոկրատ եւ հանրապետական ընտրազանգվածների աջակցությունների միջև տարբերությունը։ Նրանք համեմատել են մոտ 20 տարվա ընթացքում անցկացված 3 հարցումների արդյունքները 2002-ից 3, 2013 եւ 2022-ից 23 թվականներին։ Ուսումնասիրության արդյունքները վկայում են, որ անցած 20 տարիներին երկու կուսակցությունների աջակիցների պատկերացումների միջև գոյություն ունեցող տարբերությունը ընդհանուր առմամբ էական փոփոխություններ չի ապրել։ Այսպես, եթե 2003 թվականին դեմոկրատ ընտրազանգվածի գրեթե 80%-ը կարծում էր, որ ԱՄՆ-ի յուրաքանչյուր քաղաքացի պետք է հնարավորություն ունենա օգտվել առողջապահական համակարգից, իսկ 2023 թվականին դեմոկրատների օկտին քվեարկողների շարքում նման կերպ մտածող մարդկանց թիվը 85%-ը, շապա հանրապետական ընտրազանգվածում 2003 թվականին այդպես էր մտածում գրեթե 50%-ը, իսկ այս տարի 30%-ը։ Մեկ այլ հարց, որը շարունակաբար ամերիկյան հանրության ուշադրության կենտրոնում է, երկրի ներսում հրազենի նկատմամբ վերահսկողության ուժեղացումը, եւ եթե 2003 թվականին դեմոկրատ ընտրազանգվածի մոտ 70%-ն էր համարում, որ այդ վերահսկողությունը պետք է ուժեղացվի, իսկ 2023 թվականին 84%-ը, ապա հանրապետական ընտրողների մոտ հակառակ պատկերն է, 2003-ին նման կարծիքին էր գրեթե 45%-ը, իսկ այս տարի 31%-ը։ Տարբերությունը հատկապես նկատելի է այն հարցերի շուրջ, որոնք քաղաքական թեժ քննարկումների առարկա են ու ակտիվորեն արծարծվում են լրատվամիջոցներում։ Օրինակ, պետական իշխանության վերաբերյալ կարծիքներ շրջակա միջավայրին, կրթությանը, հղիության արհեստական ընդհատմանը, ներգաղթին, զենքի վերահսկողությանը եւ առողջապահությանը վերաբերող հարցեր։ Ներկայացնենք այլ ուշագրավ թվեր։ Եթե 2003 թվականին դեմոկրատ ընտրազանգվածի մոտ 45%-ն էր գտնում, որ ներգաղթը պետք է կրճատվի, ապա 2023 թվականին այդ կարծիքին էր 18%-ը։ Հանրապետականներին հարող ընտրողների մոտ ճիշտ հակառակ պատկերն է, 2003 թվականին այդ կարծիքին էր գրեթե 55%-ը, 2023 թվականին ավելի շատ, 58%-ը։ Մարիխուանայի օրինականացմանը 2003 թվականին կողմեր դեմոկրատ ընտրազանգվածի շուրջ 40%-ը, 2023 թվականին գրեթե 90%-ը, թեև հանրապետական ընտրողներն այս հարցում ավելի պահպանողական են, սակայն իրենց մոտ էլ աչքա, 2003 թվականին կողմեր հանրապետական ընտրազանգվածի շուրջ 30%-ը, 2023-ին գրեթե 60%-ը, 2023 թվականին դեմոկրատ ընտրողների միայն 31%-ն էր գտնում, որ ԱՄՆ կառավարությունը չափից դուր շատ իշխանություն ունի։ Նույն կարծիքին էր հանրապետական ընտրազանգվածի 73%-ը։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։